Բարև ձեզ, բարեկամներ, եթերում նորից ղդիկ շոուն է, այսօրվա թեման գործ աշխատանք, գնացինք առաջ. Սնգեր անգերոջ ասմա, աղպերս ինչ կգործեր, ոնց ասմա, դե տենց շակալատնի աղպերս, ասմա կո գործերը ոնց ասմա, դե պրինցիպի գույնը նույնն է, ուղակի հոտ ու ուրիշա. Ասմա ավտո բազայի տնորենը ստիպված օրվա վերջում համբուրել բոլոր վարորդներին շրթունքներից, որ պալի տանի, թե որ մի շան որդինը շելանգով սարի արկեն քաշում. Ասմա արայ աղբեր, արդեն 30 տարեկան եմ, բայց ով տենում ասենք 20-ից ավել չի տալի ասմա։ Ասմա այ ինչ աղբեր, վատ ա, ասմա անգրդը վատ ա, վատ չի, պրոստը մտացում եմ կավա թոշակիս վաղթըգը չհավատան, որ թոշակը արվեմ։ Ասմա բժշկի ու ուսուշչի աշխատանքները աստծո կողմից են տրված, ապսոս, որ աշխատավարձը պետությունն է տալի։ Աշխատողը գալի ասմա, շեֆ չեմ, բայեք մեզի աշխատավարձ կտակ։ Շեֆը ֆրումա հեգնանքով ասմա, երբ որ հաշվապահը հետ գա։ Ասմա, հա, արձակուրդի մեջ է, ասմա, չէ, ռոզիսկի մեջ է։ Տղամարդու տեղական կաշկից կոշիկներ։ Մյատ աղջիկ մտնում է սուպերմարկետ, ասմա, լսեք ինչ էժան բան ունեք մի հարելու համար, ես վաճառողը ասմա, սկոչ, ասմա, սկոչ ինչ անեմ, ասմա, կպցրա բեյնիտ, որ աշչուտես։ Արեն, վչոյին հարց չասի, որ դես աշխատում, ասես Ղազանում աղբեր, գնացի տեսա իսկականից Ղազանում աշխատում։ Երկու կոլեգա իրար հետ խոսում են, ես մեկն ասում, առավոտը մտա շեֆի մոտ ու ինչ բերանս եկավ ասացի, ասում լուրջ, բայց ինքն ինչ ասեց, ես աղջի լավ չես, յանի տեղում էր, որ մի բան էլ կարենար ասեր։ Զարմանալու բան չկա, ուղղակի դաշնակահարեն ասկիներն է չորացնում։ Ասում մտնում ես Վարսավիրանոց գետնին, լիքը մազ ես տենում թափած, մտնում ես դերցակի մոտ գետնին, լիքը կտոր մտոր թել բան ես տենում թափած, ասում պլոտնիկի մոտ ես մտնում, տենում ես լիքը մաներ փեդի կտորները թափած, արա չեմ հասկանում, արա մտնում ես բանկ, արա ոչ բան, արա դաժե գրիշն է կապած, արա ասմա այլ երկրներում էր ջինսի վրի փոքր գրպանը ուրիշ բանի համար է նախատեսված, բայց Հայաստանում էր փոքր գրպանը նախատեսված աշխատավարձի համար։ Առավոտ բալուսով հարևանը հարևանին տենում ասմա, արա բալուս է տուր ես գնում, ասմա գործի աղբեր, ասմա բախես տեն ծարագետում, արա ասմա քանի չեմ փոշմնը թվետան։ Մով ես դու գրող է տանի ասմա, ով պտի լվայլա բազարի բան որ եմ։ Ասմա այսի նոր դիզայնն է աշխատավարձի քարտի։ Ասմա Թայլանդը գորումա, արի ծովափին պարկիր, Փարիզը գորումա, արի նկարվիր, աշխատավարձը ասմա վերնգի տեղը վարկեր էդ մուծիր։ Արա ասմա ես մեկը մորացել է արձակուրդ կենա։ Ես շեֆը աշխատողին ասմա, լսի քնում ես հա գործի ժամը։ Չէ այս շեֆ ճան, ես ինչ ես ասում, ու բայդ ճակատի տովը կլավիատուրանը կարե։ Մի խոսքով էսքանը չենք մորանում բաժանորդագրվել ու չենք մորանում սեղմել լայք։ Հաջողություն, ինչ վաղը։